Bağırıp da sargılayan akısın sıkısımın kaysır vaha ortamı. Yerkıragındı vira mihay çıkavuru tevi akçılını teyin çe kadar mir kağakakan kankum. Hedi vabar yes aysor ambuk çağ ortamı kanı virem deran mekna banalu te o vove inçpesin tanım gortzeri inçe spasum. Yev duk yerevi hamadzayın kınnek inçet kam hamadzayın çenk lider zir karcik nere gıgırek kaykecum. Yev yes kalısem derank. Kartam derank. Եվ հետագա հաղորդումներում կօգտագործեմ, հաշվի կառնեմ, որպես հասարակական կարծիք։ Ամեն ինչ պետք է սկսել, այսպես ասած, մեր քաղաքական հենքից։ Դա հայ հեղափոխական դաշնակցության գործնեությունն է, որ այսօր որոշակի տեղ է գրավում արդեն Սփյուռքում և Հայաստանում։ Պետք է կարծել, որ հայ հեղափոխական դաշնակցության մեջ արմատական փոփոխություններ են կատարվում, գաղափարական և նաև գործնական աշխատանքները իրականացնելու գործում, որտեղ նրա առջև դրված է մի մեծ խնդիր, որը անլուծել է ամբողջ հայության առջև, եւ այդ խնդրի լուծումը նույնիսկ հայ հեղափոխական դաշնակցությունը որպես ամենաթրձված պայքարի ուղիներով անցած, ծեծված, հալածված, սիրված, սիրաշահված, գուրգուրված կուսակցություն իր 100-ամյա, 110-ամյա կյանքում ունի կենսափորձ։ Մի քանի սերունդներ են անցել այդ կուսակցության միջով։ Եվ նրանք են, որ ունեն պատմական հիշողություն, գործողությունների ծրագիր, եթե ոչ հստակ, ապա գոնե ժամանակի որոշ հատվածներում ունեցել են։ Եվ նրանք են, որ կարմիր գծով պայմանավորում են այսօրվա քաղաքականության ընթացքը։ Վստահաբար պետք է ասել, որ Հայաստանի անկախությունից հետո առաջացած կոմսոմոլային բոլշևիկյան պետական անվտանգության ծառայությունների գործակալների այս համամասնությունից ծնված Հայաստանի իշխանությունները այսօրվա երեկվա եւ ընդդիմության գործիչները այս բոլորը միասին վերցրած պարզապես մի ակնթարթ են ժամանակային մի բռնկում պարզապես համեմատած հայ հեղափոխական դաշնակցության անցած տվայտանքներով լի ճանապարհների մեջ, թե գաղափարախոսությունը դաշնակցության մեջ ինչով սկսեց, ինչով ընթացավ, ճանապարհին ինչպիսի փոփոխություններ կրեց եւ ուր հասավ այս հանգրվանին, արդեն մենք տեսնում ենք նրա իսկական կերպարը, ինչպես որ կա, այսինքն բացված է նրա մեջ իր բոլոր ունակությունները կրող անդամների, ղեկավարների դեմքն ու գործնեությունը, հակումները, ինչի հաշվին, որովհետև բաց է լրատվությունը, բաց է քաղաքականությունը եւ մենք գնահատելու կարողություն ունենք։ Եթե Սփյուռքում, երեք կարդացի Կանադայում հայ հեղափոխական դաշնակցությունը, ռամկավար ազատականը եւ հնչակյան կուսակցությունը միաձայն որոշում են կայացրել, այսինքն եկել են քովքովի, սա արդեն պետք է համարել 21-րդ դարի եւ ընդհանրապես վերջի 100-ամյակի ամենամեծ նվաճումը քաղաքական դաշտում։ Իհարկե սպասվում է նաեւ այսպիսի միաձուլում Հայաստանում, որովհետեւ ոչ թե միաձուլումը Սփյուռքյան կուսակցությունների միջև կատարվեց իրենց բարի կամքով կամ մտածողությամբ, այլ կրիտիկական վիճակի գոյությունը, դա հայ-թուրքական բարեկամության հետևանքներն են, որը գնահատվում են այդ կուսակցության ղեկավարների կողմից այս ձևով, որ նրանք պիտի իրար հետ խորհրդակցեն եւ ճակատ կազմեն այդ բարեկամության դեմ։ Այսպես է դրությունը։ Եվ այս խնդրի արկայությունը նաև հենց Մայր Հայաստանում պիտի որ իրար հետ համախմբի բոլոր քաղաքական իրադարձությունները, արդեն ոչ թե ուժերը, քաղաքական ուժերի մասին Հայաստանում խոսելը անիմաստ է։ Հայաստանում քաղաքական ուժեր չկան, այնտեղ կա իշխանություն, ընդդիմություն, որը ծնված է նախորդ իշխանությունից, 20 տարին իր մեջ բերեց եւ իշխանություններ ծնեց հետ ազատագրական շրջանը
եւ ընդդիմություններ ծնեց եւ այս բոլորը կազմում են իրար ուտող մի արգանդ, ինչպես շնաձկան փորում, երբ որ շնաձկնիկները դեռ չծնված իրար ուտում են մեջում եւ դուրս է գալիս մեկը, որը պիտի լինի պատվավոր շնաձուկ իր մոր արգանդից եւ լողա համաշխարային օվկիանոսների մեջ իր անկշտում ազատական լիբերալ ախորժակով։ Ահա Հայաստանում կատարվող այս պրոցեսները, որտեղ իրար ուտում էին այդ ամբողջ ընթացքում, դեռ չծնված համաշխարային օվկիանոս լողալու համար, ճիշտ նման է բնական այս համակարգին։ Ուրեմն շնաձուկները առաջացան անկախ Հայաստանի փորում և պրոցեսը շարունակվում է։ Հիմա արդեն նրանք փորձում են դուրս գալ մի քանիսը, որոնք կերան մնացածներին, և արդեն իրար էլ չեն ուտում, որովհետև մեծ են։ Եվ այսօր մենք տեսնում ենք, իշխանություններին հնարավորություն չունի ուտելու ընդդիմության շնաձուկը, ինչպես և ընդդիմությանը հնարավորություն չունի ուտելու իշխանությունների շնաձուկը, և նրանք կողք կողքի պիտի լողան դեպի համաշխարհային օվկիանոս քաղաքականություն։ Իրադրությունը սա է։ Եվ ինչ եղավ հայ-թուրքական բարեկամության խնդիրը առաջ գալու ժամանակ, միանգամից մենք տեսանք, որը մենք չենք տեսնում իհարկե, որ այնտեղ Հայաստանի արգանդում իրար ուտող Լևոն Տեր-Պետրոսյաններն ու Ղարաբաղյան կոմիտեի անդամները վերջը մարմնավորվել են որպես հայ-թուրքական բարեկամության ջատագովներ։ Կքննենք իհարկե հայ-թուրքական բարեկամության ջատագովությունը ինչ ուր է տանելու, որովհետև նրանք, որ դուրս են գալիս արդեն այս ընդդիմության և իշխանության պահպանված շնաձկները, նրանց կերա պետք օվկիանոսում մոտակա տարածություններում, իսկ այդ կերը, ինչպես գիտեք, Հայաստանում չկա։ Ուրեմն նրանց պետք են տարածություններ բաց, այս սրանց, և նրանք համապատասխանաբար պատրաստ են իրանց մոր փորոտիքը, ամեն ինչը դուրս թափել, բայց դուրս գալ արդեն կեր ճարելու, որը կոչվելու է բիզնես, մերձեցում, հարաբերություններ, բարիդրացիական բան, շուկայական հարաբերություններ։ Սա բնական մոդելը, որ ես ձեզ պատմեցի։ Դրա համար ինչ է մնում անել այս դրության մեջ։ Եթե սփյուռքահայության անտարբերության, որովհետև նրանց կյանքին ոչինչ չի սպառնում, ոչ վտանգ, ոչ մի բան, արդեն իրենք վարժվել են այն ժամանակացույցի հետ, ձուլման ժամանակացույցի հետ պարզապես, եթե նրանք իրենց աչքերով չի պիտի տեսնեն իրանց ծորներին հայերեն չխոսելիս, կորցրած ամեն բան, դե որ չի պիտի տեսնեն իրենց աչքերով, ցավ չի պիտի զգան, անզգայական է դա, անըմբռնելի, հետևաբար գոյություն չունի։ Եթե այսօր երեխաները, թոռները կիսավատ խոսում են հայերեն, գրել կարդալ չգիտեն, ամեն ինչ ծռմռված է, դեռ ոչինչ, ծնողներն ու պապերը դրանից այդքան մեծ ցավ չեն զգում, որովհետև նրանք հույս ունեն, որ ամեն ինչ կվերափոխվի և իրենց սերունդները կփրկվեն ձուլումից, այս հուսով նորից ուտում են ամերիկյան, եվրոպական սնունդը և իրենց մոտ հոգեբանական փոփոխություններ չկան, որովհետև ժամանակի մեջ հավասար դոզաներով է ցավը բաշխված, ցավ չի զգացվում։ Սա այդպես Հայաստանում այսօր իրադրությունը այնպիսին է, որ մեկ տարի առաջ բաժանված երկու ժողովուրդը, որը կոչվում էին լևոնականներ և սերժականներ, իրավական առումով պետք է ասել, որ սերժականներ գոյություն չունեին, գոյություն ունեին լևոնականներից հայրենիքը պաշտպանող
մարդիկ, որոնք չարյած փոքրագույնն էին գնահատում պարզապես, ուրիշ ոչ մի բան, որտեվ հստակ հայտնի էր, որ Լևոնյան կուրսը գնում է հայ-թուրքական բարեկամության այսօրվա ծրագրին, հետևաբար նրանք ընտրում էին փակ կարտը, որը չգիտեին ինչ քաղաքականություն ունի, բայց նա բաց էր խաղում Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ նրա հետևից գնում էին մարդիկ, որոնք որ բաց կարտի կողմնակիցներ էին, եւ նրանք գնում էին ձեռք բերելու կորցրածը, արդարություն, հավասարություն, սեփականաշնորհումից առաջ ասած թալան, ավազակապետության դեմ ինչ որ հարցեր ունեին եւ այսպես, բայց երբ բացվեց իշխանության բաց վիճակում հայտնվեց նրա քաղաքականության քարտը, հանկարծ տեսան, որ երկուսն էլ ագրավի տուզ են, եւ տեսավ ժողովուրդը, որը Լևոնի կողքին էր կանգնած, եւ նրանք, որոնք չարյած փոքրագույնն էին ընտրում, եւ ամբողջ Հայաստանի ժողովրդին պարզ դարձավ այն, ինչ որ ես ասում եմ, որ երկու շնաձկների պայքարից արդեն ծնվել են անձեռնամխելի դեպի բաց օվկիանոս դուս եկող փոքրիկ, բայց արդեն կայուն շնաձկներ, որոնք արդեն էլ չեն վախենում իրենց ժողովրդից, ոչ մեկից չեն վախենում, եւ այս միջավայրում է, որ գործում է հայ հեղափոխական դաշնակցության մի մեծ բեկոր, որը կոչվում է Հայաստանի Գերագույն Մարմին, իր ամբողջ կառույցով, շենքով եւ սերտաճած օրգանական բիզնեսային միացություններով շնաձկների հետ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի գործարար շրջանների հետ եւ իշխանությունների հետ։ Ահա այս կառույցն է, որը որ պիտի գլուխն աշխատի, բայց Մարմինը չի կարող շարժվել, որովհետև փայատիրական հարաբերությունների մեջ է այս մարդկանց հետ։ Այսինքն, ստեղծել է կենս ապահովման այրունատար անոթներ, փող, աշխատանք, տեղ, ամեն ինչ, եւ արդեն կտրվել է Սփյուռքից ներհոսող գումարներից, ինքնա ապահովական համակարգեր է ստեղծել Հայաստանում, պահպանելով դաշնակցության անունը, դրոշակը, նաեւ քաղաքական գիծը, կարծես թե սա գործող մեխանիզմներն են արդեն, եւ պիտի որ արդեն արկա լինի Սփյուռքի դաշնակցության եւ Հայաստանի այլասերված դաշնակցության բախումը, որովհետեւ եթե Սփյուռքի դաշնակցությունը արդեն կազմել է ռամկավար հնչակյան միասնության կորիզ, Հայաստանի դաշնակցությունը դա չի արել, չնայած իր կողքերանքում վխտում են այլասերվացության ճանապարհները ընտրած այդ կուսակցության բեկորները, հնչակյան եւ ռամկավարական, որոնք նույնպես միահուսված են տեղի նյութական աշխարհի բիզնեսների եւ այլնի գործնեության հետ։ Այսինքն, հստակ տեղի ունեցել քաղաքական դաշտի բաժանում հայաստանյան թևի եւ սփյուռքյան թևի մեջ, սփյուռքյան թևում քաղաքական ուժեր չկան բացի երեք կուսակցություններից, թե նրանց ինչպես կհաջողվի այս անհավասար կռվում համախմբել Սփյուռքը, բարձրացնել հայկական հարցը, միացնել պահանջատիրությունը, համաշխարհային իրականության մեջ չունենալով դաշնակից ոչ պետություն, ոչ քաղաքականություն, ոչ մի բան, շատ ծանր դրություն է Սփյուռքյան ավանդական կուսակցությունների ազնիվ ներկայացուցիչների առջև դրված, նրանց չի հովանավորելու ոչ ամերիկյան քաղաքականությունը, գլխավոր գիծը, ոչ կանադականը, ոչ եվրոպականը, եթե այնտեղ էլ այդպես է, չգիտեմ, բայց ամերիկա կանադականը արդեն որ այդ նիստը արել են եւ իրար հետ համաձայնվել են, որ հայտարարությունը երեք կարդացին եվրոպայից ֆրանսիական ֆրանսերենի թարգմանությամբ, այսօր հայ ժողովրդի դրությունը ընդհանրապես ծանր է, եւ ծանր է երեք ավանդական կուսակցությունների դրությունը, որոնք աշխատում են Սփյուռքում եւ կարիք ունեն
համակրանքի ուժի, որպեսզի կարողանան դիմագրավել այս արհավիրքը բարդ ուն իմաստով։ Ինչու արհավիրք, ես հիմա կբացատրեմ, մանրամասը կբացատրեմ, որպեսզի ամեն ինչ իր տեղը ընկնի։ Նախկին հաղորդումներում ես տվել էի մի այսպիսի միտք, որ հայաստանյան ժողովուրդը պիտի հանրաքվե անցկացնի, որպեսզի ինքն իրեն փորձի, ինչ աստիճանի է կործանված, փչացած, մասնատված։ Իհարկե, հանրաքվեից առաջ սպասվում է, որ ժողովուրդը թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետևից գնացող, և թե իշխանությունների հետևից գնացող կամ իրենց նկարտումները ունեցող այս բաժանված ժողովուրդը կմիանա և մի կողմ կգցեն և իշխանության նկատմամբ ունեցած իրենց զգացմունքները և ընդդիմության նկատմամբ ունեցած իրենց զգացմունքները, կհասկանան խնդրի բարդությունը, կմբռնեն, որ իշխանություն, ընդդիմություն դրանք նույն թելից էին ղեկավարվում այս էլ 20 տարի։ Եվ հիմնականը դա արտաքին քաղաքականության շարժառիթների ներգործություններ Հայաստանում։ Ինչպես անել, որ Հայաստանը մնալով որպես հայկական պետություն կամաց-կամաց մահանա։ Եվ այդ մահանալու պրոցեսը մենք ինքներս տեսանք, որ անկախություն ստացած 4.5 միլիոնանոց Հայաստանը 20 տարվա ընթացքում ոչ միայն աճ չտվեց, որ դառնար 6 միլիոն, այլ իջել է 3 միլիոնի մակարդակով ըստ իրենց մարդահամարների, մի քանի փաստացի հետախուզություններն ասում են, որ այնտեղ կա 2 միլիոն 200 հազար հայ Հայաստանում։ Ուր գնացին այդ ժողովուրդը։ Իհարկե նրանք գնացին բարեկամական Ռուսաստանում փրկվելու։ Այսօր Ռուսաստանի ֆեդերացիայում ապրում է իր նախկին հայ բնակիչների հետ ավելացած 3 միլիոն հայեր, որոնց ինչ է սպասվում, նկարագրել ենք նրանց ծանր դրությունը։ Նրանց սպասվում է ռուսական քաղաքացիության ընդունում, ռուսերենի տիրապետում, հայերենի մոռացություն, ազգանունների պահպանում, կամաց-կամաց և նոր տեսակի առաջացում, ռուսերեն խոսող հայեր, բայց ըստ դասական բանաձևի ազգը պիտի ունենա իր լեզուն։ Եթե ռուսերեն խոսող հայեր պիտի լինեն, ապա պիտի մենք ընդունենք, որ դրանք չեն կարող կոչվել Հայաստանի հայեր, այնպես ինչպես բրիտանացիները, որոնք եկել են Հայաստանից, Բրիտանիայից էնցիկլոպեդիայում գրված է, հիմա չեք կարող կոչել հայեր, որովհետև բրիտանական քաղաքականությունը հայկական քաղաքականության դեմ է եղել մեր գիտակցական ամբողջ շրջանում։ Հետևաբար մենք կունենանք էլի հայեր, այսպես ասած բրիտանացիների նման, որոնք ապրում են Ռուսաստանում, որոնցից լավ բան եթե չսպասենք, վատ բան էլ չսպասենք, գոնե չեզոքություն սպասենք, ապա դրանք մեզ համար արժեք չունեն։ Ինչու? Որովհետև այդպես եղավ հայ-ռուսական բարեկամության շնորհիվ։ Ինչու? Որովհետև 150 միլիոնանոց ռուս ֆեդերացիան, որտեղ խոսում են ռուսերեն, իր մեջ պիտի կուլ տա այդ 3 միլիոն հայությունը, ծովի օրենքն է, մեծը պիտի կուլ տա փոքրին։ Այժմ հայ-թուրքական հարաբերությունների ժամանակ պատկերը կրկնվում է, դանդաղեցվում է, անջատվում է, շիֆտ է արվում հայ-ռուսական բարեկամությունը դեպի հայ-թուրքական բարեկամության։ Ամեն ինչ նորից է կրկնվում,
նույն ձևի Ռուսաստանում ապրում էին հայեր, որոնք արդեն հայերեն չէին խոսում, Սովետ միության ժամանակ լիքը հայեր կային, ես անձապ շրջել եմ ամբողջ երկրով մեկ, Մոսկվա, Լենինգրադ, հանդիպել եմ հայերի, որոնց հետ հայերեն փորձում ես խոսել, վախեցած շուրջն են նայում և խնդրում են ռուսերեն, որ իրենց հետ հայերեն չխոսել և ռուսերեն խոսել։ Այս հենքի վրա առաջացած ռուսահայությունը պիտի գնա սրանց ճանապարհով պարզ է։ Հիմա գնանք դեպի Թուրքիայի հայ-թուրքական բարեկամության արդյունքները։ Հայեր կան Թուրքիայում, իհարկե կան, նույն ձևի վախեցած են, ինչպես Ռուսաստանի հայերը Սովետական Միության ժամանակ վախեցած են, պատճառը ինչ է, ցեղասպանությունը և ընդհանրապես հայահալած քաղաքականությունը, որը անհամեմատելի ընդգծված է եղել Թուրքիայում կամ Ռուսաստանում, քան Ռուսաստանում։ Այս հայերը ինչու չէին մեջտեղ գալիս և ասում, որ մենք հայ ենք, մենք պահանջներ ունենք մեր ժառանգական իրավունքներով, կապված հայկական հողերի հետ ունեցվածների հետ, դադարաններ չեն տալ, վախեցած էին, չէ, նրանց մի մասը կարողանում էր ծլկել երկրից ծածուկ, մնացածները չէին խոսում, և նրանք սարսափած են մինչև հիմա հիմնական հայերը, որոնք թուրքերեն են խոսում, զարմացած սարսափած են, որ Պոլիսում հանկարծ Հայաստանից եկած միաբջիչ հայերը անտեղյակ լինելով ինչ ինչոց են, ավտոբուսում, փողոցներում իրար հետ հայերեն խոսալով, գորգորալով գնում են, այսինքն նրանք գիտեն, թե ուր են, որտեղ են ապրում, սրանք չգիտեն, և այս ազգային հերոս հայերեն խոսացողները Թուրքիայի մայրաքաղաքում զարմանք են պատճառը այն հայերին, որոնք որ ապրում են այդտեղ, բայց գիտեն, թե որտեղ են ապրում, ճար չունեն։ Ենթադրենք հայ-թուրքական բարեկամությունը այսպիսի հիմքի վրա կատարվումը։ Մենք մի քանի քննարկումներ էլ կանցկացնենք, ասենք պայմաններ կդնենք։ Ենթադրենք ամբողջ Թուրքիան, որը հայերեն է խոսում, ներողություն, թուրքերեն է խոսում, դրանք նախքին հայերն են, կաթոլիկներ, կրոնափող հայեր, որոնք իրենց կյանքը փրկեցին, և կոտորված հայերը, որոնք դերձորով գնացին կորան, սրանք փրկված հայերն են, պատկերացնենք ամբողջ թուրքերը, որ ասում ենք Թուրքիա, դա Հայաստան է, հայկական գեներից կազմված, համշենը հայերից սկսած մինչև Պոլսը հայերը, Իզմիր, Կիլիկիայով, բանով, և սրանք հայեր են, թուրքերեն են խոսում, նրանց մի մասը հիշում է ցեղասպանությունը, մի մասը չի հիշում, կարևոր չէ, պատկերացնենք ամենալավագույն տարբերակը, և նրանք այս հայ թուրքական բարեկամության ամբողջ հաջողությունը կապված են նրանց հետ, որովհետև նրանք հասան այնպիսի մի իրադրության, որ առանց ցեղասպանությունը և հայերեն խոսող հայերի պահանջները կատարելու, իրենք առաջ քաշեցին թուրքերեն խոսող Թուրքիայում ապրող ամբողջ թուրքերը, հայ ենք ասենք, նրանց պահանջները կատարելու իրողությունը, և նրանք մերձենում են, հասել են այնպիսի քաղաքական հաղթանակների տակից, իմանալով, որ իրենց հայրը, տատիկը հայ է, իրենք հայ են, հիմա իրենք հայությունը պիտի վերականգնեն Թուրքիայում, իրենց հետ պիտի վերցնեն նաև Հայաստանը, հիմնեն պատմական Հայաստանի տարածքի վրա պատմական Թուրքիա, սեփականացնելով իրենց հայերեն խոսող նախկին հայրենակիցների բոլոր ժառանգությունները, ասելով, որ հիթիթները մենք ենք, հայերը մենք ենք, վանեցիները մենք ենք, ամեն ինչս մենք ենք, մենք էլ հայ ենք,
թուրքերեն ենք խոսում եւ այս երկրի անունն էր դրել ենք անատոլիա ամենալավագույն տարբերակը այսպես մոտենանք հարցին համաձայն եք այսպիսի իրողության հետ որ հայ թուրքական բարեկամությունը համարվի թուրքիայում թուրքիան նվաճած 15 թվականի ցեղասպանությունից փրկած հայերեն չիմացող թուրքերեն խոսող թուրքերեն քաղաքականությունը պաշտպանող ցեղասպանությունը չընդունող հայերից եւ սրանց նմաճումներն են հայ թուրքական բարեկամությունը ընդունենք մի պա Էրդողանը հայ է Գյուլը հայ է մայրը տատիկը թուրքերեն են խոսում սրանք հեսա ուր որ այա կպատժեն Ադրբեջանին, որը մեզ նեղություն է պատճառում, որովհետև իրանք հայ են, թուրքերեն խոսող, ու մենք գնում ենք նրանց գիրկը։ Այդ գրգախառնությունից տեսնենք, մեզ ինչ բաժին կհասնի, ով ենք մենք։ Հայերեն խոսող, հայկական ցեղասպանության արդարությունը պաշտպանող, իրավունքները եւ այլն, փրկված տեսակների ժառանգներն են, ուրիշ ոչ մի բան։ Որոնք գործ ունենք հիմա այս դրությամբ ենք մենք պայմանականություն դրեցինք հայերեն չխոսող թուրքերի հետ որոնք իրանց հայ են համարում եւ շատ բարի են եւ մեզ պատրաստ են իրենց գրկում ընդունելու բարեկամության ծաղկը փնջներով տեսնենք այս օտարացված մեկը մյուսից օտարացված բարեկամությունը ում ինչ օգուտ է բերելու եւ կամ ինչ է սպառնում ձերտների տակ ունենալով հայ-ռուսական բարեկամության այսօրվա հետևանքները պարզ է որ հայ-թուրքական բարեկամությունը այս պայմաններում մեզ ավելի ջերմագին է որովհետեւ բոլորը Թուրքիայում հայի ժառանգներ են կաթոլիկ կրոնափոխ հայեր են ինչ ա եղել որ մի քիչ բզես հայ են արդեն Իսկ ռուսական հայերը բզես չբզես այնտեղ կայսրություն կա նացիոնալ ռուսական շովնիզմ կա նրանք պիտի գնան տարիների ընթացքում վերանան մեզ ավելի հարմար է Թուրքիայի հետ բարեկամություն անել քան թե Ռուսաստանի լավ եմ ձևակերպում ձեր նկարտումները մեկի գրկից 3 միլիոն թողնելով հիմա մնացած 3 միլիոնը մցնել էս մյուսի գիրկը որը ասում է ցեղասպանությունի այ մարդ մենք հայ ենք եկեք մտեք Թուրքիայով ասեք տեսեք ինչ ժողովուրդ է էլեսիեն թուրքը չի որը ձեզ կոտորելա սա թուրքերեն խոսացող հայեր են փափուկ բնավորություն քաղաքավարի աշխատող չեք կարդացել ձեր թերթերում Վազգեն Մանուկյանի ելույթը չեք կարդացել ձեր մոտ որ ասում է մենք գործ ունենք մի հարևանի հետ որը հզոր տտեսություն ունի հզոր Թուրքիա Այդ մենք ենք այլունակից հայ եղբայրներ։ Այդ թուրքերեն ենք խոսում ոչինչ էլի։ Այն էլ նոր ենք սովորել այդքան երկար պատմություն չի որ սրտների ցավը լի։ Եկեք բարեկամություն անենք հիմա։ Համ այլուններս է հայկական։ Ամեն ինչը տարածքներն են նույնն է մեր պատմական հայրենիքը ձեր հայրենիքն էր եղել եւ հիմա եկեք ներս եկեք հլը մի հատ Եվ այս խոսակցությունը, որ ես ձեզ տանում եմ, քաղաքականության մեջ հստակ զգացվում է արցանագրություններով։ Հիմա մենք մտածում ենք, այդ քայլը կատարենք, թե չկատարենք։ Ամբողջ Հայաստանը ղեկավարություն եւ ընդդիմություն ասում, կատարենք, կատարենք, շատ դա շատ հմայիչ ծրագիր է, մանավանդ որ այս բացահայտումը, որ մեզ այնտեղ ընդունում են հայացած բնավորությամբ թուրքեր, որոնք ոչ թշնամության հետքեր ունեն, ոչ մի բան, ընդհակառակը լավն են, աշխատասեր, Եվրոպայում են արդեն, ամեն ինչ, քաղաքակիրթ, հայից էլ ավելի կրթված, ի՞նչ պիտի անենք մենք հիմա, Եվրոպան, Ամերիկան ասում է այս բանը, թուրքերն էլ ասում են, բայց տեսնում եք, եթե մենք հայացած թուրքեր չլինեինք, թուրքացած հայեր ներողություն այնքան նման են դրանք իրար հիմա արդեն
բայց 70,000 ձեր Հայաստանից, հայախոս Հայաստանից եկածները ինչպես պիտի տեղավորվեին մեր մոտ աշխատանքի, մեկի գլխից մաս բան կասել է, որովհետև մեկը կա, որ ասի հալածել են, բռնաբարել են, փրթել են, կորել է, չկա, տեսնում եք, որ հայ-թուրքական բարեկամությունը ավելի գերագնահատելի է, իսկ հայ-ռուսական բարեկամությունից ձեր թերթերի ինչ են գրում, եւս մեկ հայ զոհվեց Մոսկվայում, ձեր թերթերս կգրել են, մի հայ զոհվեց Թուրքիայում, 70,000-ից, չկա տես բան, հայ դդում գլուխ, այս բացադրությունների դեմը ի՞նչ պիտի մտածի, պիտի մտածի, որ ճիշտ են ասում էլի, առաջի դդում գլուխներով պիտի լինեն, նրանք որոնք որ ասում են բերեք արձանագրությունները, լավ բանը, ի՞նչ սահման այ մարդը, ի՞նչ Ղարսի պայմանագիր, ի՞նչ Արարատ, ի՞նչ Ղարս, պատմամշակութային հուշարձաններ եք ուզում արձանը, գնալ, գնացեք Գյումրից, նստեք ավտոբուս, արդեն գնում են, չէ, գնացեք Վանալով ծովում լողացեք, տարեխը կերեք, մի ձուկը, $2 ինչ է, պուճուր է իհարկե, ոչինչ, հետո աղթամարը գնաք, վերանորոգված է, խաչը կդնեն հեսա, ինչու են դնում խաչը, որովհետև թուրքացած հայերն են, մեր, մենակ թուրքերեն են խոսում, մնացած հատկություններով հայ են, եւ Թուրքիան մենք նվաճել ենք արդեն, հիմա մնում է մերձանալ երկու ժողովուրդները, որոնք բախտի քմահաճույքով մի մասը խոսում է թուրքերեն, մի մասը հայերեն, տեսեք ինչ լավ նկարագրեցի, որևէ ձեզ սիրտ մնաց, որ չհալվի ես իմ բացատրությունից, եւ գնահատի հայ-թուրքական բարեկամությունը աշխարի ամենաուժեղ բարեկամությունն է, չկա տենց երկու պետություն, որոնք այս տեսակի այլունակցական եւ նաեւ բարեկամական, գենետիկական, մի հատ լեզվի տարբերություն, ուրիշ բան չկա, մուսուլմանություն են ընդունել մեր հայերը, մզկիտները աշխատում են այնտեղ, քիչ են եղել, հայկական եկեղեցիներն էլ շուռ են տվել, որ համ կարոտ առնեն, որ մտնեն եկեղեցի, սենց աչքի տակով սենց նայեն ցուցակի մեջ, որ էսի հայկական եկեղեցի է եղել, եւ իրենք հիմա համ մուսուլման են, իրանք գիտեն, որ իրանք համ մուսուլման են, համ քրիստոնյա են, աստված մեկ է, մեր եկեղեցիները մնացած արևմտյան Հայաստանում, մեր եղբայրներին, մուսուլման հայերին փրկել են, հիմա իրանք ինչ են, ուզենան մեզգիտ կետան, ուզենան եկեղեցի կետան, ուզենան աղթամարի վրա խաչ կդնեն, ուզենան գնդակ կդնեն, սրանք մեր հայերն են, հայ ժողովուրդ, գոչում է Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, սրանք մեր հայերն են, ասում է ընդդիմությունը, դաշնակներն են ասում, մեր հայերն են, հիմա էսի ելույթը լսողները, որոնցում մեկը կասկածում է այս ասածներից վրա, կամ իրենց նկարագրվածների վրա, ոչ մեկն էլ չի կասկածում, Եվրոպան երաշխիք է տալիս, Ամերիկան Օբաման գալիս է ելույթ է ունենում և ասում է մեծ եղերն, անգլերեն, բայց հայերեն տարի, մեծ եղերն ասում, շատերը չեն հասկանում, հետո հայերը պետք է թարգմանեն, որ այդ նշանակում է ջենոսայդ, հետո պետք է ասեն հայեց լեզուն ոչնչացող լեզու է, ջենոսայդ չասեց, թարգմանիչների կարիք չունենք, բրավո Օբաման հասկացավ, որ գործ ունի Թուրքիայի ապրող մուսուլմանացած հայերի հետ, որոնք բարի են, եւ դա հաստատվում է Դավոսում Էրդողանի բռնկուն ելույթով ընդդեմ Իսրայելի վարած ցեղասպանության, հաստատում է, թե չէ որ Էրդողանը ցեղասպան Թուրքիի ժառանգորդը էր, բա տենց հիմարություն կաներ Իսրայելին մեղադրելով ցեղասպանության մեջ, ոչ, հարգելի հայ ժողովուրդ, Թուրքիան հայ ժողովրդի թուրքացած
հայերից կազմված մաստիկներն են։ Էրդողանն էլ դրանց ղեկավարն է, Գյուլն էլ մերը հայ, նրա մերն էլ հայ, տարածել են, տարածել են, ուրեմն մենք բոլորս ի ուրը գիտակցաբար գնում ենք դեպի միացում։ Մեր պատմական հայրենիքը այդպես պիտի վերցնենք։ Ես ձեզ պրոպագանդում եմ, որևիցե մեկը չի կարան ձեզ ասի, որ ես սխալ եմ անում։ Եվ հայ-թուրքական բարեկամությունը հայ-ռուսական բարեկամության հետ համեմատած հրաշքա, բնության պարգև ասա, հիմնված է Էրդողանի մոր, մամուլով տատիկն է, մայրն է, ինչա, հայ լինելու հանգամանքով, մամուլը տարածել է Թուրքիայում, այստեղ այնտեղ, Գյուլն էլ, դադի մատի են տվել, հայ են ասել իրան, դե արի մի գնա բարեկամացի, ինչ որ Թուրքիայում մի քանի հնից մնացած ալեուտի կործանվող օսմանցի տեսակներ կան, օսմանցի, որոնք որ ասում են, էս ինչ պատմություն է, բողոքում են, դրանց վերջը պիտի տանք մենք և կտանք, արդեն որտեղ Թուրքիայի կառավարությունը հայկական կառավարությունն է, մրցեցավ գնան։ Պետք է այստեղ ընդհատեմ ելույթս երևի, բայց քանի որ ժամանակ կա շարունակենք։ Ինչ ա սպասվում, սպասվում ա թուրքերեն խոսող մուսուլմանացած իդեալական պայմանն էսա, հայերի բարգավաճում, հայերեն խոսող քրիստոնյա տեսակ հայերի նվազում, վերջացում, ցակուցրիվ, տարածքաշրջանում խաղաղություն, այս բարեկամությունը ցակալի։ Ժամանակավորապես, իհարկե, Հայաստանի տարածքներում կլինեն ճանապարհային ցուցանակներ, ասենք թե մեր թուրք եղբայրների, որոնք հայեր են, հայերեն չգիտեն, բայց թուրքերեն կգրենք, այսենք Սևան, տակը թուրքերեն լատինատար կգրվի Սևանլար, յանի որ գալիս է Սևան, մեղքը հայերեն չգիտի Սևան, ճանապարհը չշկրվի, հետո խանութների վրա կգրեն կամաց-կամաց, քիչ-քիչ, ամեն ինչ, փողոցների անունները կդրվի, այնենց խառը, օրինակ մենք ինչ իմանանք, որ Էրդողանը, Էրդողանի պողոտա, սազում է, Էրդողան պողոտա, տեսա Մեսրոպ Մաշտոցս ինչա, մարդու բերանը կոտրվում է, Էրդողանի պողոտա, որը բերեց հայերի միացմանը, առայժմ հայ քրիստոնյա մուսուլմանական տեսակները բարեկամացան, մոտիկացան, ցեղասպանության մասին ի՞նչ պիտի խոսեն դրանք, իրարից ի՞նչ պիտի պահանջեն, ոչ մի բան, մտի արևմտյան Հայաստան ներդրումներ արա Վանի, ասենք, կոճակի գործարանում, գնա արա, ով ա քեզ բռնում, վախում չես, պան չես, ճիշտ է թե չէ, այն ոստիկանը, որ ասում ենք կանգնի, կանգնում ես, նայում ես կոմին, շատ քաղաքն, մի բան տուր էլի, կաշարտ չեմ ասում, նվիրատվություն, որովհետև մեր նախկին արևմտյան Հայաստանի տարածքում ես գտնվում, ես ոստիկանն էլ թուրքերեն խոսող հայա, իր ընտանիքը պետք է պահի, չէ՞ ոնց որ մեր Հայաստանում ոստիկանները պետք է պահեն իրենց ընտանիքը, չես տալի հայերեն խոսել, այնրան է դուր, հաշվի որ ախտամարում արևմտյան Հայաստանի, մի հատ մոմ ես վառը, դուր մարդուն արա, այսօր վաղը ամեն ինչ լավ ալել, լավ ա չէ, փափուկ բացատրում է, ընտրում ենք այդ ճանապարհը, հայ-թուրքական բարեկամությունը, այն ռուսականը կորցրի գնա, չէ՞ փչացած մի բան էր, տեսակ ինչ եղավ, լացուկոց բան նկարագրված է, և ինչքան շուտ ռուս-թուրքական, ռուս-հայկական այդ բարեկամ, մանավանդ որ Ռուսաստանն էլ հայտարարել է, որ հայ-թուրքական բարեկամությունը շատ լավ բան է, ուզեցել է ասի, որ էլ հերիք է Հայաստան լցվեք, Ռուսաստան լցվեք, հիմա գնացեք Թուրքիա լցվեք, պիտի հետ անք բարեկամության ճանապարհները բաց են,
Հայաստանում ճանապարհների վրա արդեն թուրքերեն գրել, Թուրքիայում կարիք կա հայերեն գրեն ճանապարհները։ Մենք ասում ենք, չէ, չկարիք, չկա, ինչ կարիք կա։ Անգլերեն հենա գրած այլ։ Մենք էլ լավ անգլերեն ենք հասկանում, լեզուների ինստիտուտ ունենք, դպրոցներում սովորացնում են, անգլերեն գրած է, թուրքերեն, թուրքերեն անգլերեն, կարիք չկա։ Հեսա մենք թուրքերեն կսովորենք, ավելի լավ կսովորենք, որպեսզի մեր հին հայրենակիցների հետ ջերմանանք, էդ էլ կարիք չկա։ Ուրեմն խնդիրը տեխնիկական է, վերջացած է ամենին։ Հայաստանի բոլոր ճանապարհներին սրանից հետո կանցնի 30 տարի, կլինի անգլերեն, թուրքերեն ճանապարհացույցեր, փողոցները անգլերեն, թուրքերեն։ Ինչու? Որովհետև հանուն մեր մուսուլմանացած հայ եղբայրների, որոնք Թուրքիայում են ապրում, և հանուն այսօրվա բարեկամության այս ծանուցագրերի, պրոտոկոլների, մենք թուրքերենը սովորեցինք ոչ թե նրա համար, որ ինչ-որ պետք է սովորել, ինչքան լեզու իմանաս, այնքան լավ, այնքան մարդ ես, չէ, ասում են, հա, ռուսերեն գիտենք, անգլերեն, ֆրանսերեն, թուրքերեն արա մեր եղբայրների լեզուն է, հայ բարեկամությունից, թուրք բարեկամությունից սկսա։ Գնում ես հանգստանալու Կիլիկիայի ապ, գնա հանգստացի, ես հյուրանոցում մնա, Բասարգեչարի Վալոդի հյուրանոցն է, հիմա ինչ է, ով է, Վալոդ էֆենդի է, եյպրտե բան, առաջ ընկեր Վալոդ էր, հետո դարավ պարոն Վալոդ, հիմա էլ Վալոդ էֆենդի, ինչ փոխվեց դրանից, Զաթո թուրքերեն գրում կարդում է, հայերեն չի կարդում արդեն, երեխեքին տվելա Իտալիա են սովորում, ամեն ինչ լավ է, ես մատենա դարանն էլ թվային դարձած է, ռասելի երեխեքն են եկել սաղ քչփորում, բան իրանց ազգերի համար պատավյալներ են անում, է թող հանեն տանեն, մեզի պետք է, մենք ապրում ենք արդեն ես արձանագրությունների շնորհիվ մեր հայրենակիցների հետ, բայց մարդու չասեք էդ, ես ինչ որ ես ձեզ ասում, որովհետև եթե հանկարծ իմանան, որ Թուրքիայի թուրքերը սաղ հայ են, թուրքախոս, էլի սահմանը կփակեն, ո, կասեն սա դավադրություն է, այստեղ առաջանում է մի թուրքախոս հայ ժողովուրդ, որը 3000 տարի հետո կվերածնվի մոխիրներից և նորից կանցնի հայերեն խոսելուն, լրիվ ապահոված ենք աստծու շնորհքների տակ, այսի որ իմանան, մեր ճանապարհը կփակեն, դրա համար է, որ մենք պիտի պայքարենք, որ հայ թուրքական բարեկամության գիրկը ընկնենք, փրկվենք վերջապես տարածքաշրջանի այս այլևայլություններից, Ադրբեջանի վիճակն եմ պատկերացնում, երբ որ պարզվի ես ասացիս ամբողջ ճշմարտությունը, խեղճի լեղին ճաքելու է, և ասի թե ես Թալիշ եմ, ես ինչ եմ, ուրիշ ազգեր եմ, քուրդ եմ, ֆիլան եմ, ֆստխ եմ, պետք է մտնենք ասենք, բալավ ես Ադրբեջանը մի հատ ադրբեջացի չկա, բոլորը պետք է ասեն, չի էլ եղել, այդ Ալիևների դինաստիայի հնարածներ, Ադրբեջանը հենա Պարսկաստանի հյուսիսային մասը, մենք Թալիշ ենք, մենք չգիտեն ֆրշտխ ենք, ինչ ենք, ադրբեջանցի փախել են բոլոր ադրբեջանցիները, դու մի ասա դրանք լրտեսներ են, մենք էլ թիկունքում ունենալով Թուրքիայի, թուրքահայ Թուրքիա, մեր հայրենիքի պաշտպանությունը, սա պիտի նայենք, ասենք, դե փախեք ստեից, ու իրանք պիտի փախչեն, մենք մնում ենք էլի հայ, ով ուզում է հայերեն խոսի իրատան մեջ, դուրսը, Հայաստանում, Թուրքիայում, բայց թուրքերեն իմանալը վատ չի լինի, որովհետև մեր մեծամասնությունը արդեն մենք պիտի դեմոկրատիայի հիմունքներով գնանք մեծամասնության, հետո չենք դառնա ազգային փոքրամասնություն մեր հայրենիքում, ինչը հայերեն գիտենք, ուրեմն մենք պիտի գնանք մեծամասնության հետևից, մոտը մեծամասնությունը 40-50 միլիոն է, ինչ կուզի մեծամասնությունը, կքվյարկի, ընդունում ենք թուրքերեն լեզուն քերականությունը, որովը հնար է,
Հակոբը։ Այ քեզ բան, բան չի ես այն անգամ ասում։ Հակոբը Աթաթուրքի քիփնգերը լատինատար թուրքերենի հեղինա։ Ում համար է հնարել էդի այ հարգելի հայրենակիցը։ Հա՞։ Հիմա տեսակ ինչ կատարվեց։ Ցեղասպանի քոքը ոնց տվեցին։ Մտանք մեջը, տարերը հնարեցինք լատինատար թուրքերեն, արաբական թուրքերեն, երիտ թուրքերեն, հրեայական ծագում ունեցողներեն, որ մեզի մեր հայ տեսակին ոչնչացին, հայերեն խոսողներին, եթե նրանք էլ ափսոս, մի անգամից մուսուլմանությունը ընդունեին ու թուրքերենը սովորեն, փրկված էին, ավելի հեշտ կլեր, բայց ոչինչ, մոլորված էին նրանք ազատագրական պայքարի, այսպես ասած, սխալ ճանապարհների վրա, գնացին մեռան։ Բայց տես Հակոբը, Աթաթուրքի ընկերը, քիփը, մեզ համար տվելա պահա, սարքելա, մեր ինչ է, թուրքերեն ալֆավիտը բանա, ինչ է դա, հայերի համար է, չէ սարքած, որոնք մուսուլմանացան Թուրքիայում, հիմա Հակոբի և Մեսրոպ պաշտոցի մեջ ի՞նչ տարբերություն, նա գտավ ուրարտական շրջանից եկած սեպագրերի հիմա վրա նստած հայերեն տառերը, կարդացին, գրեցին, կարտասանեցին։ Հակոբն էլ լատինատար տառերը սարքեց մուսուլմանացած հայերի համար։ Հիմա դե դուք գնացեք գլուխ ջարդեք, թե Մեսրոպ Պաշտոցն է մեզ համար որպես պարծանք սուրբ, թե Հակոբ Էֆենդին։ Պատմության ճշմարտություններ եմ ասում, ուրեմն հարկավոր է ձեզ զսպել, հավաքվել ու նետվել հայ թուրքական բարեկամության գիրկը։ Տեսակ ինչ լավ բացատրեցի ձեզ, ոչ կուճուճ մուճուճ ճանապարներով, թե սենց կլի տնտեսությունը, կլի սահմանը, կլի Արարատը, սենց կլի ֆլան, կլի հստակ դրեցի, չնայած ես ունեի սեփական կարծիք, էլի ունեմ, որ այդ բարեկամությունից հետո հայերի մոտ տառապալից ինչ-որ երազներ կսկսեն, ինքնության փնտրտուք, հոդով իմ ասածին չեն հավատալու, իրանց մոտ առաջանալու է արդյոք Թուրքիայի բնակիչները, որի հետ միացանք հայացած մուսուլմաններ են, թե դրանք թուրքեր էին, բան ինչ էր, որոնք ջարդել էին մեզ, ասես պատմություն, երազներ կլեն։ Երազների համար պետք է գնաք բժշկի մոտ, հոգեբանների, բաների մոտ, դրանք էլ կամած կամած ժամանակակից դեղերի ազդեցության տակ Իսրայելը հնարում է այդպիսի դեղեր, կընդունեք, կանցնի, կգնա, մի հատ էլ ուրախացնող դեղ կտան, երջանկության զգացումը, պարկում ես ու ոչինչ չես հիշում, քեֆ։ Ամեն ինչ բացատրեցի, բայց կա նաև մի հատ ուրիշ ճանապարհ, պահպանել հայատեսակը, հայերեն խոսալը, Մաշտոցյան ուղղությունը, գիրը, գրականությունը, մշակույթը, մտածողությունը, խիղճը, արդարությունը պաշտպանել, ցնցնել, մերձանալ մի հատ ուրիշ քրիստոնյա ժողովրդի, որը չափով քո չափա, շահերը նույնն են, իրա վիճակն էլ վիճակ չի, իրան բացատրել, որ քեզ կամ կուլ կտա, ինչպես մեզ, ռուսական բարեկամությունը, ամերիկյան բարեկամությունը, եվրոպական բարեկամությունը, թուրքական բարեկամությունը, մեզ էլ կուլ կտա, այս բարեկամությունը, եվ այդ կուլ տալու ճանապարհը Ստեփանը պատմել է, թե դա ոնց կլինի։ Հիմա ինչ անենք, կուլ գնանք, թե եկեք միավորվենք, դառնանք մի 10 միլիոն, տարածքաշրջանում հաստատվենք տնտեսապես ու մեր էությունը պահպանենք, անունը դնենք փոքր բարեկամություն, ջախջախված բարեկամություն, նորաստեղծ բարեկամություն, հայ վրացական բարեկամություն, ու յոլա գնանք այս բարեկամությամբ, չտարվենք հայ ռուսական բարեկամության բարիկներով, հայերը ականջներին կգրմռան, իրանք էլ գիտեն, թե ինչ է կատարվում, չտարվենք հայ թուրքական բարեկամությամբ, կպատմեն իմ ասածները, որ սենց բան է սպասվում, մեզ երջանկության պողոտա են հրավիրում, Հակոբի հնարած տառերով, գենետիկական ամեն ինչը հայկականա, հողը պատմական Հայաստանն է, երջանիկ ենք մենք այս առումով,
լեզուն պիտի չունենք, ել լեզուն է պայմանականը, հետ ինչ մի բանա լեզուն, ով ա իրա լեզով խոսում, ամերիկա հայերն են իրաց լեզով խոսում, թե ֆրանսա հայերը, վրացիներին կհամոզենք, կասենք տեսնում եք, մենք այն երջանկությունը թողում ենք, մեր նախտ, գալիս ենք ես նիսյա հայ վրացական բարեկամության, մեր հետ կասկածի տակ դնելով մեր մուսուլման հայերի Թուրքիայի կառավարության նեղանալը, Ռուսաստանի բարեկամությունը, դնում ենք մի կողմ, ես ենք եմ, ես ենք եմ, արի իրար հետ խոսանք, սարկենք, ստեղ միատ մի բան, անունը դնենք եսի միր, դուք որոշեք, և պակենք ես ծնողը հայվանների նկրտումները հուսիսից հարավ, ու ասենք մեր հետ կխոսակ նորմալ ձևով, դա կլնի Ռուսաստանը, Եվրոպան, Թուրքիան, Ամերիկան, և չխապվենք իրանց կուտերով, պայմանավորվեցինք, եթե համաձայնվի Վրաստանը, օքեյ, եթե չհամաձայնվի, Թուրքիայի հետ բարեկամությունը միշտ կա ու կա, հանրաքվեի միջոցով կազմակերպված, առանց սրան նրան նեղանալու, որտեղ ես նախապայմանները ստեղծեցի, որ բոլոր հայերը հանրաքվեի ժամանակ ասեն բարեկամությունը, այո, որովհետև Ստեփանը ապացուցեց, որ դրանք թուրքեր չեն, դրանք մեր հայերն են մուսուլմանացված, Հակոբն էլ տառերն են արել, լատինատար քերականությունն է գրել Աթաթուրքի հետ, Աթաթուրքն էլ մեր Հակոբի ինգերն է, որը դամբարան ունի, Անկարայի մա, Պոլիսի մա, որդե է, և այսպես հարցը կվերջանա խաղաղ ճանապարհով, միայն թե մտածելա պետք այս ամենի շուրջը, առանց ներվայնանալու, ճանապարհները բազմազան են, ընտրությունը պիտի կատարի ժողովուրդը, իսկ այս ընթացքում, թե ինչ կորոշեն սփյուռքում ռամկավարները, դաշնակները և հնչակները, դա թողնենք ապագայի հարց որպես, Աստված իրենց հետ, իսկ Հայաստանի հայ ժողովուրդը թող ընտրի իր ճակատագիրը, իր ձեռքով, և իզուրը հրանտ կոչեցյալը դաշնակցության մեջ ասում, որ հանրաքվե պետ չի, որ ժողովրդի վրա լինի այս պատասխանատվությունը, այդ որ լինի մեկ մարդու վրա, որը որ կստորագրի թուրք հարաբերությունները և այլը, այսպեսի բաները ասում, դե դուք եկեք ու մի տրակվեք բեշտեղից, այսինքն, բայց ես կոչ եմ անում ընտրել բարեկամության այս ձևը, որը կուզեք վրացական, թուրքական, ռուսական բարեկամություն, հաշվի առնելով ձեր օգուտներն ու վնասները, կարտերը լրիվ բացեցի ձեր հետ, տեսեք Մեսրոպ Մաշտոց ասեցի, Հակոբ Էֆենդի ասեցի, սաղ պատմական փաստեր են, մի հատ սուտ բան չեմ ասել, և մտածեք 70 հազարի ինֆորմացիան ունեք, ձեր գնալ գալ ունեք, տնտեսական հարաբերությունները ունեք, հիմա մի քիչ էլ, մի քիչ որնա, կար ժամանակից հետո էդ էլ կանցնի, հայերեն չեք խոսի, է, ռուսը հայերը հայերեն չեք խոսում, ցավ են զգում, ինչով են, ասում են, որ Սուվորովը մերը հայ է եղել, մխիթարում են և ռուսերեն են խոսում, ձեզ բացեի բաց ասում եմ, ամբողջ Թուրքիայի կառավարության տատիկներն են հայ, հնեց որ թուրքերը խոսելը ձեր համար պատիվ է, գնացեք, քվյարկեք, դարձեք մեր մուսուլմանացած հայ եղբայրների կորսված օտար լեզվով խոսացող առայժմ հայերեն, ին հին, իրանք հետ էլ չեն ուզում, դրա բեկորը հետո կամաց կամաց կզգակ ոչ ցավ, ոչ բան, պարկած է Կիլիկիայի ափին, Ադանայից միջերով, Ադանայի ջարդերին, հենց որ մեկ ասում Ադանայի ջարդերի մասին Անդրանիկ ասեց, մի հավատացեք երի թուրքերին է, բոլորը միասին ծիծաղից թուլանում եք, ասեք արեզի գիժը, գիժը այսի շատ ուժեղ հոգեկան հիվանդա, ու
եթե հնարավորություն եք, մի քիչ փող տվեք իրան, որ մարդը գնա գոնե այդ ափի վրա մի հատ Coca-Cola խմի։ Այսպես, սրանով ավարտենք այսօրվա հաղորդումը։ Ստեսություն ձեզ, բայց թեման դեռ մնում է բաց։ Սպասում եմ ձեր նամակներին իմ առաջադրած ծրագրի շրջանակներում։ Ստեսություն ձեզ։